Բռնապետը վերընտրվեց նախագահ։ Ավելի քան 20 տարի Ադրբեջանը ղեկավարող Իլհամ Ալիևը կշարունակի մնալ իշխանության ևս 7 տարի։ Ալիևների իշխանությանը սկիզբ դրեց Հեյդար Ալիևը 1993-ից։ 2003-ին իշխանությունը հորից անցավ որդուն։ Իլհամ Ալիևը թեպետ ընտրությամբ դարձավ նախագահ, բայց դրանք շատ հեռու էին արդար կամ ժողովրդավար լինելուց։ Լավագույն ավանդույթները շարունակելով տեղի ունեցավ հերթական ընտրությունը։ Ընտրախախտումներ, դեմ գոռալով կողմ եղող ընդդիմադիրներ, ճնշված լրատվամիջոցներ ու քաղաքացիներ։ Ընտրությունից առաջ հարձակման նոր ալիք սկսվեց լրագրողների, ընդդիմադիր գործիչների, քաղաքացիների նկատմամբ։ Հուլիսին Ադրբեջանի իշխանությունն անհիմնքրական մեղադրանքներով ձերբակալեց ընդդիմադիր առաջնորդ և գիտնական Դուբատ Իբադողլուին։ Ընտրությունից առաջ եղել են ողոքի ցույցեր, ոչ կեղծ ընտրությանը կոչերով, սակայն բռնապետական իշխանությունը սրա դեմն էլ առավ, արդեն ծանոթ ձևերով, ձերբակալություններով։ Լրագրողների աշխատանքի խոչընդոտում, ուղղորդված քվեարկություն, դիտորդների կամայական վտարում, կրկնակի քվեարկություն։ Ընտրության օրը իշխանությունը գործածեց իր ամբողջ արսենալը։ Ընդդիմադիր լրատվամիջոցներն ընտրության ամբողջ ընթացքում ահազանգ էին հնչեցնում տեղի ունեցող բազմաթիվ ընտրախախտումների մասին։ Այդուամենայնիվ, այս ամենին մի փոքր ժողովրդավարություն հաղորդելու համար Ալիևյան ռեժիմը թույլ տվեց մամուլում հայտնվեն այսպիսի կադրեր։ Ադրբեջանցի քաղաքացիական ակտիվիստ Գիաս Իբրահիմովը պատրել է քվեաթերթիկը։ Իդեպ, Իբրահիմովը մեկ այլ ակտիվիստ Բայրամ Մամեդովի հետ 2016-ին դատապարտվել էր 10 տարվա ազատազրկման քրենութեր վաճառելու կեղծ մեղադրանքով, ինչդեռ իրական պատճառն Ալիևի արձանի վրա գրաֆիտի պատկերելն էր։ Օկուպացված Արցախում նույնպես կազմակերպվեց ընտրություն։ Ալիևն ու ընտանիքն էլ դարձան Ստեփանակերտի առաջին և միակ մասնակիցները։ Թեպետ ըստ օրենքի Ալիևն իրավունք չունի քվեարկել Ստեփանակերտում, բայց կրկին շրջանցելով օրենքը քվեարկեց և ստացավ ընտանիքի անդամների բոլոր ձայները։ Հայտարարեց, ստացել է Ստեփանակերտի ձայների 100%-ը։ Իլհամ Ալիևը 92.5% ձայնով սկսում է իր կառավարման 5-րդ շրջանը։ Գառնի Մութաֆյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։